Եղանակը կրկին փոփոխվում է մեր երկրում, նախորդին անձրևում էր այսօր երկրի գերակշիռ մասում տեղումներ չեն դիտվել, իսկ թե ինչ սպասենք առաջիկա ժամերին եւ վաղը, տեղյակ է մեր գործընկերուհի Արմինե Գասպարյանը, բարի երեկո։ Բարի երեկո։ Շտապ եմ ուրախացնել մեր քաղաքացիներին, ասելով, որ ցիկլոնային դաշտը լիովին հեռացել է մեր հանրապետության տարածքից իր տեղը զիջելով անտիցիկլոնային դաշտին։ Մայիսի 12-ին ամենուրեք եղանակը լինելու է լիարժեք կայուն եւ գիշերային եւ ցերեկային ժամերին։ Ավելին եղանակը սկսելու է տաքանալ։ Առաջիկա ցերեկվա ընթացքում եղանակը կտաքանա մոտ 3-ից 4 աստիճանով։ Ծանոթանանք ջերմաստիճաններին, ինչպես նաեւ ջավախքում սպասվող եղանակին։ Շիրակում, Կոտայքում եւ Գեղարքունիքում այս գիշերը օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 0-ին մոտ ցերեկային ժամերին մինչեւ 15 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 0-ին մոտ ցերեկային ժամերին մինչեւ 15 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 7 ցերեկային ժամերին մինչեւ 20 աստիճան տաքություն։ Արմավիրում, Արարատում եւ Վայոց ստորի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 7, վաղը ցերեկը մինչեւ 22 աստիճան տաքություն։ Նորվա մարզում օդի նվազագույն ջերմաստիճանը այս գիշեր կլինի 2, վաղը ցերեկը առավելագույնը մինչև 18 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 6 ցերեկային ժամերին մինչև 22 աստիճան տաքություն է սպասվում։ Սյունիքի նախալեռնային հատվածներում մոտի ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 5, ցերեկային ժամերին մինչև 20, Սյունիքի հովիտներում գիշերը 8 ցերեկային ժամերին մինչև 23 աստիճան տաքություն։ Արցախում նույնպես կհաստատվի առանց տեղումների եղանակը։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 8 ցերեկային ժամերին մինչև 23 աստիճան տաքություն։ Տեղափոխվենք Ջավախք, այստեղ եղանակը վերջապես կկայունանա։ Սպասվում է առանց տեղումների եղանակ և օդի ջերմաստիճանի բարձրացում։ Գիշերը սպասվում է 6 ցերեկային ժամերին մինչև 20 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևան նույնպես սպասվում է լիովին կայուն եղանակ։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 7 ցերեկային ժամերին կգրանցվի մինչև 20 աստիճան տաքություն։ Այսպիսին է լինելու վաղվա եղանակը, Դավիթ։ Շնորհակալ ենք Երկիր Մեդիա M, սա մեր հերոստանգերության կայքն է, երկրում տեղի ունեցողի մասին տեղեկացեք այս աղբյուրից, նաև մեր Facebook-յան էջից ու Telegram-ի մեջ լրահոսից։ Առողջ եղեք։